Jean-Claude Van Damme 50 միլիոն և 3 Nissan X ավտոմեքենա Vivaro Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, այսօր առավոտյան երբ աշխատանքի է գալիս, մեքենայում մի FM ռադիոկայան էր միացված, այն ակնկալիքով, որ այդ 10-15 րոպեի ընթացքում մինչև կազմում ազգային ժողով հետաքրքիր երաժշտություն կլսեմ, փոխարեն ինչ-որ թոք շոու էր, եւ այդ ընթացքում վարողը 3 հոգու հետ խոսեց, երկուսը հեռախոսով էին զանգել եւ մեկը հաղորդագրություն էր ուղարկել, քննարկում էին անկեղծ ասած պարզ չէր թե ինչ, բայց խոսացողների ասելիքը մոտարապես տեղավորում էր այն ձևակերպման մեջ, որ բոլորս էլ հասկանում ենք, թե ինչ տեսակի է այսօր մեդիա դաշտը, ինչպիսի մեդիա մանիպուլյացիաներ են տեղի ունենում, մեկը, չգիտեմ, Միշի կանոնը հնչեց, մնացյալ երկուսը քննադատեցին հենց այդ ռադիոկայանը հեռախոսազանգեր իրականացնող, որ իր գործ անելու փոխարեն ընկել է քաղաքական դաշտեր, եւ ես հիշեցի Աբրահամ Լինկոլնի շատ հայտնի խոսքը. Դու կարող ես բոլոր մարդկանց խաբել որոշ ժամանակ, դու կարող ես որոշ մարդկանց խաբել բոլոր ժամանակներում, բայց դու չես կարող խաբել բոլոր մարդկանց բոլոր ժամանակներում անընդհատ։ Եվ սա կարծեմ շատ պարզ ճշմարտություն է, որ բանաձևում է հանրության հետ աշխատելու, փաստեր ներկայացնելու կամ կեղծելու, ճշմարտությունը թաքցնելու անհնարինությունը։ Բայց Հայաստանում շատ երկար ժամանակ մեծ թվով մարդիկ առաջնորդվել են մեկ այլ հայտնի մարդու բանաձևով, համաձայն որի եթե դու մեծ սուտ ասես եւ շարունակաբար կրկնես այն, ապա մարդիկ ի վերջո կսկսեն հավատալ դրան։ Այս խոսքերի հեղինակը նացիստական Գերմանիայի պրոպագանդայի նախարար հայտնի Գեբելսն էր։ Եվ Հայաստանում շատ երկար ժամանակ Գեբելսի հոգեզավակները, որոշ ժամանակ իհարկե նաև պետական միջոցներով փորձել են կրկնել սուտը։ Այդ նույն մարդիկ, նույն դեմքերը հեղափոխությունից հետո նույնպես շարունակում են կրկնել ստեր, չհասկանալով մի պարզ բան, որ անգամ Գեբելսը այդ նույն արտահայտություն անելուց հետո ձևակերպել է նույն նախադասության շարունակություն, հաջորդ նախադասությունը նույն մտքի շարունակությունը այն է, որ այդ սուտը կարող է արդյունավետ լինել այնքան ժամանակ, քանի դեռ պետությունը մարդկանց ապահովագրում է այդ ստի քաղաքական, տնտեսական եւ կամ ռազմական հետևանքներից։ Հետևաբար կենսական կարևորություն է ստանում, որ պետությունը կարողանա ճնշել այլակարծությունը։ Ճշմարտությունը ստի մահացու թշնամին է։ Եթե տոտալիտար Գերմանիայում, որտեղ այլ ժամանակահատված էր, որտեղ Գեբելսը կարող էր պետական վերահսկողության տակ առնել ողջ մեդիան, 21-րդ դարի Հայաստանում, որքան էլ շատ հարուստ լինես, դու չես կարող տոտալիտար, ամբողջական վերահսկողություն սահմանել մեդիայի նկատմամբ։ Որքան էլ մեծ ներդրումներ անեն մարդիկ, ովքեր առաջ օգտագործում էին պետության փողերը, պետական բյուջեի ֆինանսավորումը, փորձագետներ էին պահում, լրատվամիջոցներ էին ֆինանսավորում եւ իրենց պետական դիրքը օգտագործելով անձնապես հարստանում էին եւ հիմա այդ միջոցները, հարստությունները դնեն պրոպագանդայի վրա եւ այստեղ բառը պրոպագանդան է, առանցքային բառ է, չեն կարողանելու բոլոր մարդկանց անընդհատ խաբել։ Եվ լինելու է շատ պարզ հանգամանք, որ զանգելու է հասարակ մի լսող ռադիոալիքին եւ ասելու է. գիտեք ինչ, ստի մահացու թշնամին ճշմարտությունն է։ Ես այդքան նաիվ չեմ սակայն, որ ամեն ինչ բարձի թողի վիճակում մնալու պարագայում մենք կարողանալու ենք հանրությանը հասցնել ճշմարտությունը։ Եթե բացենք
լրատվամիջոցների մասին ամենամեծ հեղինակություն ունեցող հաշվետվությունը, որը հրապարակում է լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը, ապա կտեսնենք, որ 2020 թվականի Հայաստանի զեկույցում ասված է վերնագիրը բազմազանություն, բայց ոչ անկախություն։ Իսկ հետո, որպես Հայաստանի լրատվադաշտի ախտանիշ նկարագրված է խմբագրական քաղաքականությունը հիմնականում հեռուստաընկերությունում համընկնում է դրանց տերերի շահերի հետ։ Լրագրողական անկախությունը եւ թափանցիկ մեդիա սեփականատերերի մասին թափանցիկությունը դեռևս հեռու է ապահովված լինելուց։ Իսկ ինչ կարող ենք անել մենք։ Ես կարծում եմ, որ մենք խնդրին մոտենում ենք այն հայտնի պատմության հնդիկ փիլիսոփաների պես, որ ամեն մեկ կույր փիլիսոփաների պես, որ փղին մոտենում են մի հատվածից եւ միայն մի կողմն են նկարագրում։ Ես կարծում եմ, որ այստեղ առնվազն 3 շերտ ունենք։ Առաջին շերտը դա մարդկանց անհատական պատասխանատվության մակարդակն է։ Մարդը որպես տեղեկատվության սպառող պետք է կարողանա տարանջատել, թե ով ինչ է խոսում, ինչ նպատակներից ելնելով, թե լինի դա անկախ փորձագետ, հայտնի լրագրող, հումորիստ կամ վերլուծաբան բժիշկ, եւ մենք շատ ավելի ծիծաղալու դեպքեր ունենք, որ չգիտեմ, բլոգեր, աստղաբան, ֆոտոլրագրող, մեդիա փորձագետ եւ այլն, այս ամբողջ համաբույլը ինչու է խոսում եւ ինչ է ստանում դրա փոխարեն, իսկ երբեմն որքան է ստանում դրա փոխարեն։ Մեծագրագիտությունը այստեղ շատ կարևոր է, բայց կա երկրորդ շերտը, դա լրատվամիջոցների եւ լրագրողների մասնագիտական պատասխանատվությունը, հորիզոնական պատասխանատվության է մասին խոսքը։ Երբ որ սեփական մասնագիտության հեղինակությունից եւ սեփական աշխատանքի կարեւորությունը գնահատելու անհրաժեշտությունից ելնելով մարդիկ ինքնակարգավորում են վարքը։ Հայաստանում նման նախաձեռնություններ եղել են։ Ցավոք սրտի այդ նախաձեռնությունները բավական սահմանափակ տարածում ունեն։ Այն ինչ որ մենք ունենք մեդիադաշտ այսօր, այդ կազմակերպությունների մի չնչին մասն է, որ որևէ կերպ փորձում են ինքնասահմանափակել եւ վարքի պարզ կանոններ որդեգրել։ Ավելին ասեմ, անգամ նրանք, ովքեր համաձայնում են հռչակագրեր, էթիկայի կանոններ են ստորագրում, նրանց մի մասը չի հետևում դրան, իսկ լրագրողական հանրույթը միշտ չի որ հետևական է նաև չհետևողներին առանձնացնելու եւ նրանց մասին խոսելու։ Երբ որ համավարակի հետ կապված արտակարգ դրությունը մտցվեց, առաջին օրերին կար խոսքի ազատության սահմանափակման հետ կապված դրույթ։ Նաև ես եմ եղել այն մարդկանցից, ով խոսել է խոսքի ազատության կարևորության մասին։ Այդ դրույթը չկիրառվեց մեծ հաշվով առաջին 1-2 օրը տեղի միջադեպերից հետո եւ հետո ընդհանրապես վերացվեց, բայց երբ որ ակնհայտ դարձավ, որ խոսքի ազատությունը անտեղի եւ անընդհատ խախտվում է, ես ուշադիր չեմ եղել, բայց վստահորեն չեմ պնդում, բայց չեմ նկատել որևէ մի լրագրողական համայնք, որ առանձնացնի որևէ մեդիա, որ կարող այս ինքնակարգավորող, ոչ թե առանձին մեդիա հարթակներ, օրինակ Media-M-ը մոնիտորինգ արել է, բայց լրագրողական համայնքը չի առանձնացրել իրենց շարքերից մարդկանց եւ կառույցներին, որոնք ներգրավված են եղել հանրության առողջության համար վտանգավոր գործունեության մեջ։ Եվ երրորդ մակարդակը դա արդեն հանրային վերահսկողությունն է, իդեմս անկախ մարմնի, որը ֆինանսավորում է հանրության միջոցներից, հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը, պարոն Հակոբյանի ղեկավարությամբ, որ սահմանված խաղի կանոնների վերահսկողության նկատմամբ պետք է կարողանա մոնիտորինգ իրականացնել, երբեմն պատժել, բայց երբեմն միգուցե եւ անգամ բավարար է առանձնացնել եւ վերհանել խախտումները։ Խոսքի ազատությունը բացարձակ արժեք է եւ որևէ պարագայում մենք չենք սահմանափակելու այն։ Այդուհանդերձ խոսքի ազատության
այս բացարձակ արժեքը չպետք է դառնա առանձին մարդկանց համար ամենաթողության, մարդկանց առողջությունը եւ անվտանգությունը ռիսկի տակ դնելու պատրվակ։ Շնորհակալություն։